Մենք 3 մետրի քես դեմը կարճացրել ենք, որ ասենք ստանդարտները նորմալ համապատասխանի, դաշտարանը մեր մեծության ռեսուրսներն չկան։ Հիմա ստեղ ի՞նչ մարզաձևերից է։ Մենք վոլեյբոլ, բասկետբոլ, հնարքանում տենիս, ասենք ինչ որ։ Ստեղամ են չէ, այ են որ բանում ուզում ենք խոսում ենք, ստեղ բրցկամարտեր կլինի, բարձր։ Ուղղել ունենք այդ տարած, ինվերել է բարձր, բարձր, ծրագրի մեջ գումար չէ, ծրագրը մենք ուրեմն ոչ ենք իրականացնում վարչապետ, ոչ թե ներդրում ենք նկարան վերջացնել, տվյալ բնակավայր ինչքան եկամուտ մենք ունեցել ենք, ինչքան ծախս ունեցել ենք, այդքան աշխատանք իրականացնում ենք, ու ամեն տարի ամեն բնակավայրը մեր մոտ աշխատանք իրականացումը պարտադիր մի քանի, ասենք եթե լուսավորությունը 6 բնակարի լուսավորություն, 3 բնակարի ճանապարհություն, ուտես ասենք ամեն բնակավայրը տարեկան 3 մետրակ։ Բայց բեմն էլ պահում ենք, որ հստանաժեսության փոխրացում ենք, բայց իսկ ենք, բայց պահում ենք, շատ ենք ցելի, ոնց որ սպորտզալի համար արդեն հարմար չէ։ Իսկ վերևը արդեն որ նայենք, ասենք ունենք առանձին հարվեստ եւ այլ նախատեսած իրականություն դեպքը 24 պահ։ Հիմա խնդիրն են անելու, որ սկզբական կառույցը ապրեցնենք։ Նորմալ տեսարանը այս էլ ներքև հանդիսատես տեղասիրներ միջոցով մենք Մեր մոտեցումը գիտեք, որ մենք հիմա այդ
նպաստի ամբողջ համակարգը բարեփոխում ենք, դրան բանությունը հետևյալն է։ Ես ուզում եմ, որ բոլորը հավասար են։ Այ ճիշտ է։ Ես չեմ ուզում, ես ինձ ձեռնը սաղի, ինձ ձեռնը սաղ։ Այս հատը մեր երեխի պահը, բայց թող հավասարի սաղին։ Այ շատ ճիշտ է։ Մեր մոտեցումը մենք ուզում ենք փոխենք սա։ Մարդը աշխատունակ է, ինչի՞ պետք է նպաստանա։ Այսօր ընկերությունները գնում են ուրիշ երկրներից աշխատող են հրավիրում, որքան Հայաստանում աշխատեն։ Չգիտեմ, ձեր աչքով էլ են գազանի արդեն ամբողջ հանրապետությունը, ամբողջ հանրապետությունը շինարարությունը, ամբողջ հանրապետությունը տնտեսությունը զարգանում է։ Առողջ, առողջ մարդը պետք է աշխատի իր ընտանիքի պահի, նպաստանալը որն է։ Հիվանդի հարցը առանձին է, հիվանդի հարցը առանձին է, հիվանդին էլ պետք է օգնենք, որ առողջանա, ինքն էլ գնա աշխատի իր ընտանիքի պահի։ Մենք ջուր չունենք, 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 ջուր Ես մի տարա երկու տարածքներ ասեմ։ Ես երկու հավաք մեր։ Այո, գիտե։ Փաթեթի մեջ։ Դավիթ ծրագրով առաջի փուլը մա, բայց Որը ջրի ջրի հարց։ Չէ, նայն երկու գյուղինն է, սա առանձին է, նրանք առանձին են։ Նախագիծ ունեն, պաստորը։ Նախագիծը մրցութային փուլին ենք ասել։ Ես երկու տարա, երրորդ տարա։ Համեն տանու։ Չէ, չէ, կապն է, ծաղուրացնի։ Էլի նույնը։ Հավայքո։ Ա, ճիշտ է ասում։ Իվան մարդը ինքան է բայ։ Ճիշտ է ասում։ Ձգձգվում է երկար ատևում, բայց երկար ատևում, որ հիմնավորն է լուծում, ճիշտ է, բայց հիմա կարևոր նախագիծ ունենք։ Սա բանկից կաղացնենք առաջ գնանք, նրանք իրեղավ առանձնացնենք։ Ահա, գնի մա պրոցեսը։